Bonjour à tous. Merci, Monsieur l'ambassadeur, pour cette magnifique introduction. Բարև բոլորին, ողջույն բոլորին, շնորհակալություն պարոն դեսպան այս հետաքրքիր ներածականի համար։ Dans un premier lieu, je voudrais présenter toutes mes condoléances aux familles arméniennes. Առաջին հերթին ցանկանայի իմ զորակցությունը, ցավակցությունը հայտնել հայ ընտանիքներին, qui ont perdu un enfant, un frère, un voisin, un ami. Ովքեր կորցրել են երեխա, եղբայր, բարեկամ, ընկեր կամ հարևան։ La France et la diaspora arménienne de France est unie dans votre douleur. Ֆրանսիան եւ Ֆրանսիայի հայ Ֆրանսիայի սփյուռքը միավորված են դրա շուրջ։ Dans un deuxième temps, vous avez bien compris que c'est une mission extraordinaire et une mission spéciale, même très spéciale. Եվ երկրորդը հավանաբար հասկացաք, որ սա շատ արտակարգ, շատ հատուկ առաքելություն է։ Mission spéciale orchestrée par le président de la République Emmanuel Macron. Հատուկ առաքելություն, որը ղեկավարվում է Հանրապետության նախագահ Էմանուել Մակրոնի կողմից։ Dirigée par le secrétaire d'État, Monsieur Lemoine, et le directeur du centre de crise, Monsieur Chevalier. Եվ ղեկավարվում է արտաքին գործերի նախարարության պետքարտուղարի, ինչպես նաև ճգնաժամային կենտրոնի տնօրենի կողմից։ Et avec un atout de terrain, de poids et de qualité avec notre ambassadeur sur place en Arménie, Jonathan. Եվ ինչպես նաև մեզ համար հաղթաթուղթ է հանդիսանում այստեղ տեղում ունենալ մեր դեսպան պարոն Ժոնատան Ալակոտին։ Aujourd'hui, c'est un jour spécial aussi pour nous, aussi bien Christina et Nicolas qui n'est pas là à Aznavour, et moi-même et mon frère Denis et mon cousin Stéphane Asbagnan. C'est un jour spécial parce que nous amenons une aide et une voix que la diaspora nous a donnée par sa force et la volonté. Մեզ համար այսօր շատ կարևոր հատուկ օր է, քանի որ մենք գտնվում ենք այստեղ, ես ինչպես նաև Քրիստինա Ազնավուրը, Նիկոլան այստեղ այս պահին այստեղ չէ, այստեղ է գտնվում նաև իմ եղբայր Դնի Ջորկաևը, ինչպես նաև իմ զարմիկը, եւ առանձնահատուկ է նրանով, որ մենք կարողացել ենք հայկական սփյուռքի միջոցով հավաքագրել այդքան մարդասիրական օգնություն, որը ոնց որ հայկական սփյուռքի ուժն է ներկայացնում։ Dès le premier jour des conflits, nous avons tout de suite réfléchi à comment on pourrait intervenir dès que le cessez-le-feu sera établi. Հակամարտության հենց առաջին օրվանից մենք մտորում ենք, թե ինչպես կարող ենք միջամտել, երբ որ հրադադար հաստատվելուց հետո ինչպես կարող ենք միջամտել։ Nous avons mobilisé le gouvernement français ainsi que la diaspora pour répondre au plus rapproché, au plus rapide. Եվ մենք մոբիլիզացեցինք ֆրանսիական կառավարությունը, ինչպես նաև հայկական սփյուռքը, որպեսզի կարողանանք հնարավորինս արագ արձագանքենք իրավիճակին։ Aujourd'hui, c'est le premier pas d'une aide qui sera conséquente. Այսօր առաջին քայլն է արվում եւ առաջին քայլն է արվում օգնության, որը կունենա նաև շարունակություն։ Mais plus qu'une aide, c'est un signe fort de la France envers son ami Arménie. Եվ այս օգնությունը իրենից ներկայացնում է շատ ուժեղ խորհրդանշում է Ֆրանսիայի վերաբերմունքը իր բարեկամ Հայաստանի նկատմամբ։ Et pour finir, je voudrais rajouter que on sera toujours à vos côtés, aussi bien la diaspora que la France, et que vous n'êtes pas seul. Եվ վերջում ցանկանում եմ նշել, որ մենք միշտ կլինենք ձեր կողքին, Ֆրանսիան, ինչպես նաև հայկական սփյուռքը, եւ դուք մենակ չեք լինի։ Merci. Շնորհակալություն։